Վարդանաց ձորը հայտնի է ոչ միայն իր պատմամշակութային հուշարձաններով, այլև մտավոր հաղթանակներով։ Մարզում մեծ ուշադրություն է դարձվում շախմատին, որտեղ մեր տաղանդավոր պատանիներն ու երիտասարդներն արդեն հասցրել են գրանցել նշանակալի հաղթանակներ։ Արեն Զաքարյան, 2018 թվական, մարզական կարգը՝ երկրորդ, Վայոց ձորի մինչև 8 տարեկանների չեմպիոն, Ստեփան Ավագյանի անվան հուշամրցաշարի մրցանակակիր, Հայաստանի ամենափոքր երկրորդ կարգայիններից մեկը։ Վահան Աբգարյան, 2008 թվական, կարգը՝ առաջին, Վայոց ձորի մարզի տարբեր տարիքային առաջնությունների հաղթող։ Վրաստանի Փոթի քաղաքում զբաղեցրել է պատվավոր երկրորդ հորիզոնական։ Ռաֆիկ Հովհաննիսյան, 2013 թվական, Վայոց ձորի մինչև 12 տարեկանների չեմպիոն, կարգը՝ առաջին, ազգային վարկանիշ՝ 1979, Ստեփան Ավագյանի անվան հուշամրցաշարի մրցանակակիր։ Ծովինար Եղոյան, 2008 թվական, կարգը՝ առաջին, ազգային վարկանիշ՝ 1973, միջազգային վարկանիշ՝ 1522, Վայոց ձորի մինչև 18 տարեկանների չեմպիոն, Հայաստանի մինչև 18 տարեկան աղջիկների եզրափակիչ մրցաշարի մասնակից, Հայաստանի կանանց կիսաեզրափակիչ առաջնության մրցանակակիր, Ստեփան Ավագյանի հուշամրցաշարի մրցանակակիր։ Ծովինարը այս տարի կմասնակցի Հայաստանի կանանց առաջնության առաջին խմբի մրցաշարին։ Հաջողություն մաղթենք մեր գեղեցկուհուն։